Բարև ձեզ։ Ինչ նոր գրքեր են լույս տեսնում Հայաստանում։ Ինչ կարդալ եւ ինչու կարդալ։ Ահա այս հարցերի պատասխանները դուք կստանաք մեր հաղորդումների ընթացքում։ Ռուս մեծ գրող Միխայել Բուլգակովի «Վարպետը» եւ «Մարգարիտան» վեպն այնքան հանրահայտ է, որ այն առանձնատուկ ներկայացնելու կարիք չկա։ Հանրահայտ են եւ այն խորթավոր պատմությունները, լեգենդները, որոնք կապված են գրքի ստեղծման, հրատարակման, ինչպես նաեւ էկրանավորման հետ։ Հետաքրքիր է, որ գրքի հայերեն հրատարակությունը նույնպես զերծ չէ խորթավոր պատմություններից։ Վեպի թարգմանիչ Արմեն Հովանեսյանը խոստովանել է, որ այդ թարգմանությունն իրեն ամենևին էլ հեշտ չի տրվել։ Եվ պատահական չէ, որ առաջին հրատարակությունից հետո նա շարունակում էր հղկել ու կատարելագործել այդ թարգմանությունը։ Եվ ահա 2012 թվականին Անտարես հրատարակության պարտադիր ընթերցանություն մատենաշարով լույս տեսավ «Վարպետը» եւ «Մարգարիտան» վեպի վերամշակված թարգմանությունը։ Բայց ցավոք, դրանից ընդամենը 10 օր առաջ Արմեն Հովանեսյանը կնքել էր իր մահկանացուն։ Թարգմանչի կատարած վերախմբագրումներն այնքան էական են, որ «Վարպետը» եւ «Մարգարիտան» վեպի այս հրատարակություն ունենալը շատ կարևոր է։ Մասնավորապես Արմեն Հովանեսյանը խոստովանել է, որ այս վերախմբագրման ժամանակ ձգտել է ազատագրվել այն ներքին խմբագրից, որ գործում էր նախորդ թարգմանության ժամանակ։ Ցավոք Արմեն Հովանեսյանը չհասցրեց տեսնել Բուլգակովի իր թարգմանած մյուս ժողովածուն՝ «Վիպակներ եւ պատմվածքներ», որում ընդգրկված են ճակատագրական ձվեր, Շանսիրտը, Դիվապատուհուն վիպակները, ինչպես նաեւ Բուլգակովի 1923-25 թվականներին գրած պատմվածքներն ու ֆելիետոնները։ Ու թեպետ Բուլգակովը միառոթով խոստովանել է, թե 75-100 տողանոց ֆելիետոն հորինելն ինձ խլում էր 18-20 րոպե, ներառյալ ծխելը եւ շփշվացնելը, մեքենագրությունը ներառյալ նաեւ քրքջալը մեքենագրու հետ 8 րոպե, մի խոսքով կես ժամում ամեն ինչ ավարտվում էր, այնուամենայնիվ փաստ է, որ Բուլգակովի այդ ֆելիետոնները նույնպես իրենց գրական մեծ արժեք են ներկայացնում։ Կան վկայություններ, որ կյանքի վերջին տարիներին Բուլգակովը տարապում էր անտանելի գլխացավից եւ դա կապում էր «Վարպետը» եւ «Մարգարիտան» վեպի հետ։ Մի առիթով նա նույնիսկ ասել է. «Ես կուրանայի Աստծուն, կհրաժարվեի այս վեպից, միայն թե ազատվեի անտանելի գլխացավից»։ Իսկ մեր ժամանակներում «Վարպետը» եւ «Մարգարիտան» վեպը եւ ընդհանրապես Բուլգակովի ամբողջ ստեղծագործությունը գլխացավից ազատվելու լավագույն ելքն է։